Ավարտվել է Իրան-Հայաստան գազամուղի կառուցման առաջին փուլը, երկրորդ ընթանում է Հայաստանում։ 9 էլեկտրոէներգետիկ ենթակայաններ արդիականացվել են Համաշխարհային բանկի և KfW բանկի վարկային միջոցներով։ Արդյունավետ գործում են փոքր հեքերի և վերականգնող էներգետիկայի հիմնադրամները։ Մեր երկիրը ատոմային էներգետիկայի ոլորտը ևս պահպանելու, զարգացնելու խնդիր ունի։ Նախագահը վերահաստատում է մոտեցումը, որ Հայաստանում հայտնաբերված ուրանի պաշարների հարստացումը մեր տարածքում չի կատարվի։ Замена существующего ядерного блока АЭС ядерными блоками нового поколения является оправданной как в плане обеспечения необходимого уровня энергетической безопасности страны, так и с экономической точки зрения. Наши намерения по сохранению и развитию ядерной энергетики были отражены в принятых поправках к закону об энергетике, снявших ограничения на возможность привлечения в атомную энергетику зарубежного, в том числе и частного капитала. Правительство Армении предпринимает конкретные действия, направленные на снятие из эксплуатации действующей АЭС, при наших намерениях сохранить и развивать атомную энергетику. Հայաստանի ատոմսկողության պետը վստահեցնում է, որ մեր ատոմակայանի վիճակն անվտանգ շահագործման տեսանկյունից բավարար է գնահատվել և կայանն իր առաքելությունը մինչև վերջ կկատարի։ Կատարած աշխատանքները գնահատվում են, ստուգվում են միջազգային փորձագետների կողմից և ոչ մի լուրջ դիտողություն, առաջարկություն մենք չենք ստացել։ Ատոմակայանը միանշանակ կարող է անվտանգ աշխատել, այսինքն ունի համապատասխան ռեսուրս առնվազն մինչև 2016 թվականը, բայց հետագա շահագործման հետ կապված խնդիրները կարելի է թե ոչ, դա ցույց կտան արդեն 2015-16 թվականների կատարվելիք ստուգումները։ Ատոմային էներգետիկայի անվտանգության խորհրդի նախորդ նիստը գումարվել է 2005-ի հոկտեմբերին։ Անցած 1.5 տարում Հայաստանը շարունակել է բարեփոխումները հիմնական ուղղություններով, շարունակելով ապահովել նաև երկնիշ տնտեսական աճ, որն իսկ անխատեսումների առաջիկա տարիներին ևս կպահպանվի։ Հյուրերին ներկայացնում է նախագահ Քոչարյանը։ Результат этих выборов позволяет нам быть уверенными, что политика реформ будет продолжена. Правящая коалиция переподтвердила свой мандат доверия, и я имею возможность сегодня представить вам нового премьер-министра Сержа Саркисяна. В правительстве он у нас старожил с 1993 года. Правда, работал в основном в сфере безопасности, это оборона, внутренние дела, служба безопасности, но в курсе всех экономических реформ, и в этом плане есть уверенность, что реформы будут продолжены. В свете конституционной реформы, реализованной в Армении, сегодня правительство в большей степени дистанцированно от президента и, конечно, в большей степени является именно субъектом, реализующим экономическую политику в Армении. Մեր երկրում էներգետիկայի զարգացման քայլերն ու գործողությունները առաջիկա 20 տարվա ռազմավարությամբ են թելադրված։ Հայաստանը էներգետիկ ոլորտում խոշոր եռակողմ նախագծեր է իրականացնում, Ռուսաստանի հետ նոր ծրագրեր մշակում։ Եվրամիության հետ իրականացվում է նոր հարևանների ծրագիրը, իսկ Միացյալ Նահանգների աջակցությամբ հազարամյակի մարտահրավերների, որոնք նույնպես կնպաստեն երկրի տնտեսական ընդհանուր զարգացմանը։